Ներքին անկայունությունը սրելու լավագույն ժամանակներն են գալիս ըստ տեխնոլոգիաների, ընտրությունները, ինչ է տեղի ունենալու 26-ից առաջ Հայաստանում։ Չգիտեմ, ես կառաջարկեի ընտրություններից հիմա սենց շատ չխորանալ, սա առանձին թեմա է, որտեղ կարելի է խորանալ, բայց եթե խոսանք մեր անելիքների մասին, իմ կարծիքով, բացի նրան, որ մենք պետք է մեր անվտանգությունը ամրապնդենք գործընկերներ ունենալու համար, նաև աշխարհաքաղաքական կշիռ ձեռք բերելու համար, մենք պետք է ներքին մեր կայունությունը ապահովենք, կայունությունը եւ համերաշխությունը։ Այդ կոնֆլիկտները, որոնք ուտում են մեր հասարակությունը ներսից, մարդիկ հոգնել են սրանից։ Սրան պետք է ուղղակի վերջ տալ։ Եւ նաև հետագա ընտրությունների կարևորությունը նաև դրանով է։ Մենք ընտրելու ենք մի իշխանություն, որը փորձելու է այդ համերաշխությունը ներսում ստեղծի, բերի, թե ունենալու ենք սրա շարունակությունը։ Մշտական, սենց կոնֆլիկտացին մի իշխանություն, որի հիմնական, սենց ոնց որ նպատակը մեկ-մեկ ռացիոնալ բացատրությունն էլ չունես, լավ, եկեղեցին քեզ ինչու ա խանգարում։ Չէ, անպայման պետք է ստեղ բզենք, ընդեղ բզենք, ստեղ պրոբլեմ ստեղծենք, ընդեղ պրոբլեմ ստեղծենք։ Սա տեսակ է։ Հիմա կարող է սա տեսակ չի, սա հանձնարարություն է, կարող։ Բայց սա տեսակ է, թե հանձնարարությունը մենք իմանալու ենք իշխանափոխությունից հետո։ Եթե մեր ժողովուրդը ուզում է իմանալ ճշմարտությունը, ուրեմն պետք է իր ընտրությունը ճիշտ անի 26 թվականին։ Այս չարությամբ լցված իշխանությունը չպետք է իշխանություն լինի։